մեկ ավտոմատոյին գալեմ, այսը բացում են, այսը բացում։ Օր չկա, որ սահմանամերձ Մարգարայում գյուղացին չլսի, Թուրքիայի հետ սահմանը բացվում է։ Հապսա, զգաս, հրամայում եմ անցնել Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պահպանության։ Այսօրվանից միայն հայ սահմանապահները կհսկեն Հայաստանից Թուրքիա ելքն ու Թուրքիայից Հայաստան մուտքը Մարգարա սահմանային անցակետով։ Ֆեյսբուքյան գրառմամբ հանրության այս մասին հայտնել է Հայաստանի վարչապետը, նաև շնորհակալություն հայտնել մինչ այս անցակետում ծառայություն իրականացրած ռուս սահմանապահներին։ Ռուսներն ստեսկում են։ Փաշինյանը սակայն չի պարզաբանել, արդյոք Թուրքիան համաձայնել է բացել սահմանը, որ վերակառուցվեց նախ երրորդ երկրների քաղաքացիների ու դիվանագիտական անձնագրեր ունեցողների համար բացելու նպատակով։ Գալում են ներտում են, էլի բացում են սահմանորինը, ասում են որ խաբար չկա, ինչ իմանամ երբ կբացեն եւ չեն բացի, բայց կա էլի երեք քանի հոգի եկան մտան էլան ավտոբուսով, ավտոներով, լետենակ ինչ են անում։ Փաստն այն է, որ այսօր սահման հասնելու ճանապարհին մեկ պատնեշել է ավելացել։ Այս դարպասը, որ գտնվում է բնակելի տների մեջտեղում ու Տիկին Սիրուշի տնից 50 մետր հեռու, դարպասից այն կողմ վերակառուցված անցակետն է, նկարահանել չի կարելի։ Քանի անգամ գնացել եմ, մոտեցել եմ, նայենք, բայց հմել իրավունք չկա։ Էս էլ ասենց որ սարքեցին, այս շինարարությունները լրիվ փակեցին, էլ չներ թողնում դուրսից որ մարտակալը, փակեցին, չես նույն սա թողնոր դրանք վերին փակեցին, բան արեցին, որ չբանանեն էլի, առաջ չերտան ժողովուրդը։ Ափսոսում են գյուղացիները, որ ռուսները դուրս են եկել անցակետից ու հսկողությունը հիմա միայն հայերն են իրականացնում, ասում են Թուրքից վախ միշտ էլ կա։ Մեր կարծիքով չբացվի ավելի լավ է, կասե այս Թուրքի սահմանը, բացվում է Ինչն է, պետք է ամբողջ ասած խոժանություն բռնից ստեղելի։ Ճիշտն ասած։ Երեխա չկարանանք թողնենք երեխեք ելեն դուրս եմ անգամ դպրոցերտան։ Այդ արդեն քիչ վախում։ Իսկ սենց լավ է։ Տվեց ու կրակեց ու սպանեց, ինչ պետք է անես ծավտանը։ Որ դից երկար մտածում ես վախենալու է։ Մարգարայում էլ հետևում են աշխարհի անցուդարձին։ 82-ամյա Լևոնը 4 գյուղի գյուղապետ է եղել, դասավանդել, ահագին բան է տեսել ու հիմա բոլոր հարցերին պատասխանելիս վստահ Թրամփի անունն է տալիս։ Այս Թրամփը ահավոր անկախատեսել է ղեկավարը։ Ինչ կտա հայերին սահմանի բացվելը։ Արևտուրկանային հետագայում էլի։ Դե հիմա այս անցակետում եթե Թուրքիայից շատ ապրանքներ բերեցին, որոնք մենք ունենք, մեր վիճակը շատ կվատարանա։ Կլսեն, էժանություն կլինի, մենք մեր ապրանքը չենք կարող վաճառել։ Ստեղից Թուրքիայի ու Եվրամիություն կարող են գտնվել։ Ես շատ գիտեմ։ Մի հատ Ռուսաստանի հետ ինչ կլինի, դա էլ հարց է։ Մտավախություն կա, որ վաղեմից օր կարող է Ռուսաստանը նաև թանկացնի գազը, մյուսը։ Տուն չի մտնում Լևոն պապը, աչքը անցակետի դարպասին է, տեսնի գարնան առաջին օրով, ով մտավ իր գյուղ, ով դուրս եկավ։ Առաջ եմ կարծեմ ստեղից մենակ անցնելու են դիվանագետները, մեկ էլ երրորդ երկրներից մարդիկ, անցնել Թուրքիա։ Առաջում էլ հարաբերություններ չեն, առևտրի բանի հարաբերություններ չեն։ Մարգարայի 43 տարվա բնակիչ Պարույրի համար էական չէ, սահմանը հայը թե ռուսն է հսկում։ Կարևորը անվտանգ լինի, թորները գիշերը հանգիստ քնեն։ Խոսակցություն լսել եմ այդպես, բայց թե մեզ կարևորը սահմանը պահեն։ Ռուսը կպահի, հայը կպահի։ Հաճելի կլներ, որ երկուս իրատեղ համատեղ լինեին։ Ցավով է խոստովանում, բայց մերոնց այնքան էլ չի վստահում Պարույրը։ Օրվա մեջ է զաստավ միած տաշինակա։ Օրվա մեջ է 10 անգամ ստեղից կնում հասնում այն ջրառադի տակը հետա կալիկա։ Եթե մեր լինի, պետք է սաղորը քնի առավոտ 10-ին լինի իր հացուդի նստի սթից ձևական, լավ չի դա։ Մարգարայում տագնապով սպասում են Փաշինյանի հաջորդ գրառմանը, բացել դարպասները։ Լիլիթ Խալաթյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։